Պարոն Սահակյան, մարդու իրավունքների պաշտպանի գլուխը դուք նշեցիք, որ արդեն ուժի մեջ է մտած մարդու իրավունքների պաշտպան հրաժարական հետվել, ինչ ընթացակարգով է իրականացվելու նոր նշանակումը, արդյոք կան նախորդ և ներկա սահմանադրական մարդու իրավունքների պաշտպանի դրույթում փոփոխություններ, որը խնդիր է առաջացրել այսօրին։ Ճիշտ նկատեցիք, որ մարդու իրավունքների պաշտպանին վերաբերող գլուխը 10-րդ գլուխը նոր սահմանության արդեն իսկ ուժի մեջ է մտել։ Եվ մենք չունենք մարդու իրավունքների պաշտպան հրաժարական հետվել և պետք է կազմակերպենք նոր մարդու իրավունքների պաշտպանի ընտրությունը։ Հետևաբար սահմանադրության գործում է նոր սահմանադրության այն գլուխը, որ արդեն իսկ անցում այն դրույթները ուժի մեջ է մտել, և մարդու իրավունքների պաշտպանին վերաբերող թե օրենսդրությունը և թե այն իրավական ակտերը, որոնք կարող են հակասել այսօրվա գործող 10-րդ գլխին, դա արդեն իսկ առոչինչ է, իրավական որևէ ուշ չունի։ Նոր սահմանադրության 10-րդ գլխով սահմանում է, որ մարդու իրավունքների պաշտպանի այս ընթացակարգերը նախ ազգային ժողովի համար սահմանված է հենց 192-րդ հոդվածով, եթե չեմ սխալվում, նոր սահմանադրության, և այնտեղ հստակ սահմանում է, թե ով է առաջադրում և ինչ ընթացակարգերով և ինչ ձայների համամասնության պետք է ընտրվի ազգային ժողովի կողմից մարդու իրավունքների պաշտպանը։ Մարդու իրավունքների պաշտպանին առաջադրում է իրավասու հանձնաժողովը և ընտրվում է ձայների 3/5-րդի առկայության պարագայում։ Սրա հիման վրա մենք, քանի որ մեր կանոնակարգ օրենքում նաև այս ընթացակարգը նախատեսված չէր, մենք նախապատրաստել ենք ազգային ժողովի որոշում գործունեության կարգին վերաբերող, և այս միջանկյալ ժամանակահատվածում փորձել ենք այս միջոցով կազմակերպել և կարգավորել այս խնդիրը։ Նախկինում ինչպես էր։ Նախկինում հետևյալն էր, որ մարդու իրավունքների պաշտպանը թեկնածու առաջադրելու իրավունք ուներ ազգային ժողովի պատգամավորների 1/5-րդը, իսկ հիմա առաջադրող որպես սուբյեկտ հանդիսանում է հանձնաժողով։ Առավելագույնը քանի թեկնածու կարող է առաջադրել։ Տարբեր մոտեցումներ են, թերևս նախագիծը դրվել է շրջանառության մեջ, եթե կլինեն առաջարկներ, մենք կարող ենք դա քննարկել։ Մենք վերցրել ենք հանձնաժողովի այն դրույթը, որ օրինակ եթե ազգային ժողովի որևէ հանձնաժողովի եզրակայության հետ կա անհամաձայնություն, հանձնաժողովի անդամների 1/3-ը կարող է այլ, հա, 2/3 եզրակայությունը տրամադրել և կցել այդ նյութերին, և այս դրույթից վերցնելով մենք վերցրել ենք, որ ազգային ժողովի համապատասխան հանձնաժողովի անդամների 1/3-ը կարող են առաջադրել թեկնածու։ Մեկ ամսվա ժամկետում ըստ օրենքի պետք է լուծվի մարդու իրավունքների պաշտպանի հարցը, արդյոք կհասցնեն։ Բնականաբար, նախ մեկ ամսվա ռեժիմը դա սահմանված է այն բանի համար, որպես այդ անգործության մատնվելու, այսպես ասած, միտումները չլինեն, այլ որոշակի ժամկետ է սահմանված։ Մենք առաջկա փետրվարի 1-ին ունենք արդեն իսկ նիստ, և ունենք 22-ին, այս տիրույթում մենք անպայման կհասցնենք և կունենանք նոր մարդու իրավունքների պաշտպան։ Մամուլը տարբեր անուններ է հրապարակում, դուք ում կցանկանաք տեսնել մարդու իրավունքների պաշտպանը այդ ամուններից, որոնք հրապարակում են, թե ընդդիմադի և թե իշխանության։ Քաղաքականության մեջ մտնելով և որոշակի գործունեություն ծավալելով, դերակատարում ունենալով, նաև կուսակցական այս գործընթացների մեջ լինելով, վաղուց դադարել է ինքը անձնական տեսակետը գերակա լինելու, այս կամ հնչեցնելու այս գաղափարը իրացնելուց։ Այս դա չի նշանակում, որ մենք մեր տեսակետը չունենք, ընդհանրապես դա պետք է քննարկենք մեր թիմի մեջ, ես ինքս ունեմ իմ պատկերացումները, իմ մոտեցումները, ես դա նաև հրապարակային եմ նշել, որ մարդու իրավունքների պաշտպանը անկախ անձերից կամ անուններից, որոնք հնչում են, բոլորն էլ արժանավոր են, ես որևից է մեկի հետ կապված որևէ բան չունեմ ասելու, բայց նախ և առաջ պետք է լինի մարդ, պետք է ունենա հեղինակություն և ունենա բավականին լուրջ, ծանրակշիռ դերակատարում և իր խոսքը, իր գործունեությունը, իր յուրաքանչյուր քայլը պետք է ունենա շատ մեծ ազդեցություն։ Դրա համար պետք է կարողանա այդ հեղինակությունը, ինչքանով որ կունենա,
դրա երակի քարակի նաև վաստակի մարդու իրավունքների պաշտոնի այս նշանակվելու, ընտրվելու այս փուլից հետո, որը շատ կարևոր է։